Մովսես Երեմյանի ընտանիքը արդեն մի քանի տարի է ինչ բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Մովսեսի կինը Աննան բավական ակտիվ է իր սոցիալական էջերում և հիմնականում ընտանեկան հրապարակումներ է անում։ Իսկ 3 նա տեղադրել էր իր մայրիկի լուսանկարը ու դրանից գրել հետևյալը. Իմ կյանք։ Հավելենք, որ Մովսեսը և Աննան հազվադեպ են ծնողների մասին հրապարակումներ անում։ Ներկայացնում ենք նրա հրապարակումը և մի քանի այլ լուսանկար։